Ողջույն բոլորին։ Տեսանյութում լուսնային երկրորդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է մարտի 23-ին ժամը 07:06 րոպեից մինչև մարտի 24-ը ժամը 07:15 րոպե։ Լուսինա խոյ նշանում է. Նա մեզ ուժ և եռանդ է տալիս, նաև մի փոքր էլ ագրեսիվություն։ Խորհրդանիշը դա ընձառյուծն է։ Երրորդ լուսնային օրը գործողությունների ժամանակն է համարվում։ Ավելի լավ է շուտ արթնանաք, որպեսզի կարողանաք հնարավորինս շատ լավ ու օգտակար գործեր անել։ Պասիվ մարտիկ նման օրը դառնում են շատ խոցելի, դառնում են նաև շատ կասկածամիտ։ Կարող է ձեր շուրջ շատ լարվածություն և ագրեսիա զգաք։ Հարկավոր չէ այսօր պասիվ լինել, դա կարող է վատ անդրադառնալ առողջության վրա։ Այսօր անցկացրեք պետք չի մտածել, պետք է գործել կարգախոսի ներքո։ Այդ օրը մեր վախերը կարող են ավելանալ։ Եթե կա վախ, ուրեմն ամեն կերպ հետաձգում եք մեկ այլ օր։ Հետո կվախենաք, բայց ոչ այսօր։ Երրորդ լուսնային օրը հարմար է մարտարվեստով զբաղվելու համար։ Բարենպաստ է նրանց համար, ովքեր գնում են երկար ճանապարհորդության։ Անձնական կյանքի համար օրն այդքան էլ ռոմանտիկ չէ։ Որ հանդիպեք, այդքան էլ կարող է միմյանց նկատմամբ սիրով չլինեք։ Հարկավոր է ավելի շատ շփվել ընկերների, գործընկերների, ծանոթների, հարազատների ու պարզապես համախոհների հետ։ Այսօր նաև մեկ խորհուրդ ունեմ երիտասարդ աղջիկներին, որ չտրվեք գայթակղությանը, քանի որ դրանից հետո ձեզ հետ չեն ամուսնանա։ Կարծում եմ հասկացաք ասածիս իմաստը։ Եթե ամուսնանաք, նա ամուր չի լինի այդ ամուսնությունը և շատ արագ կամուսնալուծվեք։ Եթե սիրում եք ճանապարհորդել, թափառել, զբոսաշրջային ճանապարհորդություններ կատարել, ապա այդ զույգերի համար հիանալի օր է։ Լուսնային երրորդ օրը ծնված երեխաները նախանձելի էներգիա ունեն։ Նրանք դառնում են մարզիկներ, մարզիչներ, զինվորականներ, այսինքն ֆիզիկապես լավ զարգացած մարդիկ են լինում։ Լուսնային երրորդ օրը բեղնավորված երեխան կարող է լինել խիզախ մարդիկ։ Դա կարող է լինել կյանքի բոլոր բնագավառներում։ Կարող է սկսել զբաղվել մարտարվեստով, բռնցքամարտությամբ, ինչպես նաև կարող է լինել մի փոքր չարաճճի, չհետևի կանոններին։ Լուսնային երրորդ օրը շատ հարմար է տուն կառուցելու համար։ Շատ լավ է այսօրը ջրհոր փորելը, նաև կատարել տան վերանորոգման ցանկացած աշխատանք։ Լավ է նաև դանակներ սրելը և մետաղով աշխատել։ Առողջություն։ Օրվա առաջին կեսը, մինչև ժամը մոտավորապես 20:00, չի կարելի վիրահատություններ կատարել ատամները, գլուխը, լեզուն և տղամարդկանց օրգանը, իսկ ժամը 20-ից հետո չի կարելի վիրահատել վիզը, կոկորդը, վահանաձև գեղձը և գլանները։ Երրորդ լուսնային օրը հիանալի է վատ սովորություններից ազատվելու համար։ Օրինակ, ծխելը, թողնելը շատ ավելի հեշտ կլինի, քան մյուս օրերին։ Այսօրը զգայուն են գլխի հետևի մասը, կոկորդը, ականջները, որոնց բուժումը կտրականապես հակացուցված է։ Ցանկացած բացասական միտք վատ կանրադառնա ձեր առողջության վրա։ Բավական վտանգավոր է երրորդ լուսնային օրը հիվանդանալը։ Խորհուրդ չի տրվում դիմել վիրաբուժական վիրահատությունների և գնալ ատամնաբուժի մոտ։ Անհրաժեշտ է նվազեցնել աչքերի ծանրաբեռնվածությունը, քանի որ այս ժամանակահատվածում դրանք հատկապես խոցելի են։ Քիչ կարդացեք, քիչ դիտեք հեռուստացույց և քիչ աշխատեք համակարգչով։ Ավելի լավ է պարզապես հանգստանալ կամ զբոսնեք մաքուր օդում։ Երրորդ լուսնային օրը հարմար է ռիսկային և համարձակ նախագծերի համար, բայց եթե ձեր որոշումը կայացվել է վախի ազդեցության տակ, ապա ամենայն հավանականությամբ ոչինչ չի ստացվի։ Ավելի լավ է ֆինանսական հարցերը հետաձգել մեկ այլ օր։ Լուսնային երրորդ օրը պետք է ոչ թե երազել եկամուտների և նյութական բարգավաճման մասին, այլ պայքարել դժվարությունների դեմ և ակտիվ գործել, բոլոր ջանքերը գործադրել նպատակին հասնելու համար։ Շարժվեք միայն առաջ, դեպի ձեր պլանների իրականացումը, թեկուզ դանդաղ, բայց միայն առաջ։ Լուսինը կօգնի հաղթահարել կյանքի դժվարին խնդիրները։ Վախենալու բան չկա, ծուլությունն ու անգործությունը մի կողմ դրեք։ Երրորդ լուսնային օրը խորհուրդ չի տրվում այցելել վարսահարդարի և մոտ և կտրել իհարկե մազերը, քանի որ դա կարող է բացասաբար ազդել առողջության վրա։ Վնասել մարմնին,
թուլացնել նրա պաշտպանիչ ռեակցիաները։ Բացի այդ, ցանրվածքը կարող է վատացնել ձեր ֆինանսական վիճակը։ Սովորաբար կիրակի օրը երազներն իրականանում են ճաշից առաջ։ Ուրբաթ օրվա երազներն ամենից շատ օժտված են մարգարեական իմաստով։ Շաբաթ օրվա երազները շատ լուրջ են, պետք է հատուկ ուշադրություն դարձնել դրանց։ Ես դրա մասին ասում եմ, որովհետև շաբաթ օրվա բոլոր տեսածս երազները իրականանում են։ Հինգշաբթի օրվա երազներն ավելի շատ կապված են աշխատանքի, վերադասի հետ հարաբերությունների հետ։ Լուսնային երրորդ օրվա երազները հաճախ դատարկ և անիմաստ են լինում։ Կարող են լինել շատ վառ, պայծառ, բայց իրենցից ոչինչ չեն ներկայացնում։ Պետք է պահպանեք բարիությունն ու արդարությունը, ազատվեք կասկածներից և ագրեսիվությունից։ Վերահսկեք ձեր մտքերն ու զգացմունքները և թույլ մի տվեք ձեզ մտածել բացասականի մասին։ Այսօր կարող եք բույսերի փոխպատվաստում կատարել, ինչպես նաև տնկել։